Martin մեր երկրում կկայանա ՏՏ ոլորտի խոշորագույն Digitech ցուցահանդեսը, որում կներկայացվի Հայաստանի տեխնոլոգիական նոր բրենդինգը։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրեն Հայկ Չոբանյանի խոսքով 2022 թվականին բրենդինգի հետ կապված լայնածավալ աշխատանք է արվել, որպեսզի Հայաստանն աշխարհին ՏՏ ոլորտում նորովի ներկայանա։ Կլինեն առանձին բաժիններ առաջին անգամ ստարտափերի եւ կրթական հաստատությունների եւ ծրագրերի համար, որոնք տեխնոլոգիական կրթական ծրագրեր են իրականացնում, կլինեն 5 պանելային քննարկումներ, շուրջ 40 խոսնակներ, որոնց մեջ են օրինակ Ֆինլանդիայի նախկին հեռարտության նախարար Սուվի Լինդենը, Սադա Սիստեմսի տնօրեն Թոնի Սաֆոյանը, Ռազմիկ Հովակիմյանը Գրաֆ Վենչուրսից, Բեր Հենեսը Գրանտուս Վենչուրսից, Կոգնեզի տնօրեն Ալիեսանը եւ այլն։ Այսինքն մենք բավականին հագեցած քննարկումներ կունենանք։ Այս միջոցառումից հետո Հայաստանի տեխնոլոգիական ոլորտը կներկայացվի համաշխարհային հարթակներում։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությանն անդամակցում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը ներկայացնող 130 ընկերություն։ Համատեղ իրականացվող ծրագրերը ռազմավարական 5 ուղղություն ունեն. Հայաստանի դիրքավորումը որպես առաջատար բարձր տեխնոլոգիական երկիր, գիտության և հետազոտության զարգացումը, էլեկտրոնային կառավարումը, ռազմարդյունաբերությունը և կրթության ու աշխատուժի զարգացումը։ Երեխաներին ավելի խոր գիտելիքներ փոխանցելու համար արդեն իսկ նոր ուղղություն է մշակվում։ Ստեղծվում է Արմաթ 2 ծրագիրը, քանի որ Արմաթը շատ արդյունավետ է եղել և ծառայել է իր նպատակին։ Արցախում և Հայաստանի սահմանամերձ բնակավայրերում ստեղծվել են ռոբոտաշինության ԱԹՍ ստեղծման լաբորատորիաներ։ Մենք նախատեսում ենք առնվազն 50 նոր լաբորատորիաներ բացել Արմաթ Հայաստանում և 50 լաբորատորիաներ վաճառել արտերկրում։ Ինչպես պարոն Եսան նշեց, այո, անցած տարվա մեր առանձնատներից մեկը Արմաթի արտահանումն էր։ Մենք այսօր Արմաթ լաբորատորիաներ ունենք Ֆրանսիայում, Քուվեյթում, Գերմանիայում։ ԱՄՆ-ում եւս այս տարի կլինի պաշտոնական բացումը։ Նպատակը՝ շարունակել գործակցությունը միջազգային գործընկերների հետ եւ ավելի շատ ներգրավել սփյուռքահայությանը Հայաստանի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Արմաթը ոչ միայն ինժեներական կրթական, ոչ միայն ուրեմն ծրագրի առաջխաղացման հնարավորություն է եւ ժամանակակից մասնագիտություն ստանալու, այլև ինքը ազգային նշանակություն ունի հայապահպան տեսանկյունից, որտեղ դա հայկական ծրագիր է, հայերեն ծրագիր է, դրա մեջ ներգրաված են շուրջ 18,000 արդեն հայ երեխաներ եւ սփյուռքի ցանկացած երեխայի ներգրավվածությունը այդ համակարգում ըստ էության իր ավելի ակտիվ ներգրավումն է հայկական համայնքում, հայկական միջավայրում, հայկական կրթական միջավայրում, եւ սա մեզ համար ռազմավարական նշանակություն ունի։ Ռազմավարական նշանակություն ունի նաեւ Հայաստանի համապաշտպան պաշտպանության եւ անվտանգության համակարգի խթանումը։ ԱՏԾՄ-ն պաշտպանության եւ բարձրագույն տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունների հետ գործակցությամբ ներդնում է ոլորտի մասնագետների ռեզերվային նոր համակարգ, որը կապահովի ոլորտի լավագույն մասնագետների մասնակցությունը երկրի պաշտպանությանը։ Երեկամսյա հավաքների փոխարեն կկազմակերպվեն 10-օրյա հավաքներ, ինչը էապես կնվազեցնի ընկերությունների աշխատանքային ռիսկերը։ Այդակ Իրակոսյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։